Թող փառավորվի մեր Տեր Իսուս Քրիստոսը, սիրելի Աստծո ժողովուրդ, որ կրկին ու կրկին մեզի տարբեր տարաստերից հավաքում է, այդքան ճանապարհ կտրել է տալիս, ինչի համար, որ գանք փառավորենք Տիրոջը, թողել ենք եսավական ամեն գործերը, թողել ենք այն մեկը այգին, այն մեկը դաշտը, այն մեկը անասուն, այն մեկը կինը, չէ՞, շուտ թող ամեն բան, թե արդեք ընկան, թե ես թե աշխարհ ուղիր քո ճամփան, փառք մեր Տիրոջը, որ այդ ամեն ինչը ժամանակին կուրք էր, հիմա երկրորդական դարավ, փորը փողը փառքը երկրորդական դարավ, առաջնային դարավ մեր Տերոջ տունը գալ ու Հիսուս Քրիստոսին փառավորել, ինչպես Սաղմոսների գրքում ինչ ասում Դավիթը, ինչպես եղջերուն ջուրերու վտակներուն կփափագի, այնպես էլ իմ անձս քեզի կփափագի, ո Աստված, հիմա քննեք ձեզանից, ով ա փափագով լսում ես պաշտամունքը, փափագով լսում ես քարոզը, թե քո զամացանցի միջոցով, նայել նման այդ ծարաված եղջերուին, ամեն, ուրեմն այսօրվա քարոզի թեման շատ կարևոր թեմա է, որ շատ վարսկան հովիվներ չեն հասկանում, որ ինչ են ասում ճշմարիտ սուրբերի և ճշմարիտ քրիստոնյաների հանդեպ, ուրեմն ինչն է, այն գործը, որ Գամաղելին ասեց, մարդկային է, մեկը չի կարաշինի, կքանդվի իրան իրան, բայց այն գործը, որ ասուց է, ոչ ոք քանդել չի կարա, ինքը քարուքանդ կլինի, այդ եկեղեցու սպասավորին դեմ գնալով, այդ եկեղեցու անդամներին հալածելով, ամեն, ուրեմն շատ մարմնավոր ու գրքի չեղված հովիվներ, եթե նրանց հոտի գարներից կանչվազների միջից ընտրյալ սուրբերը լսում են ավելի սուրբ եկեղեցու անուն, լսում են ավելի սուրբ քարոզներ, թողելով իրաց պղծված մեռած կրոնը ու գնում են այդ ճշմարիտ սուրբ եկեղեցուն են միանում, երբ նրանց քույրերն ու եղբայրները հարց են տալիս այդ հովին, ասում են, բհովի ոնց խոսքի, Կարենը գնաց միացավ Վաչիկին կամ Խաչիկը Բալաբեկին, դե ասում ա, գիտես, Աստված ասում ա, որ խափում են էլի Սատանան ընտիրների հետևից, հա ընկած, հա ու լավ ոգիներ են լինում, հասկանում ես, թե նրանք պղծված կրոնից ավելի սրբության են գնացել, նրանք նախանձախնդիր հոգով լեցուն ոգիներ են, ինչպես Հիսուս Քրիստոս ասում, իմ հորմե սովրածը, իմ ձայնս կլսի ու իմ ետևես կգա, վարսկանի գարը, որը հովվից ասորվե ոչ թե երկնային Տեր Իսուսից, նա երբեք չի կարա երկնային հորից սորվածի ետևից գնա, նա կգնա աշխարիկ, աշխարասեց հովիվների ետևից, հորմե սովրածը, կգնա Հիսուսի, Պողոսի, Պետրոսի նման սուրբ հովիվների ետևից, որ նրանք ամեն տեղ ասում են բոլոր մարդիկ լան սուտ խոս կբնա ճշմարիտ, ամեն, ուրեմն սրանք, որ տեսնում են չեն կարում խապեն և համոզեն այդ հոգիների կորուստը, դե ասում են խոսքի Կարենը գայլ էր, եկավ քանդեց գողացավ տարավ, սիրելի մոլորված հովիվներ, եթե մի եկեղեցին պատկանում ա Աստծուն, Կարեն որդ ոչնչությունը, ով է լինի, չի կարա այդ եկեղեցուց մի գար տանի, որտև այդ եկեղեցու Տերը Աստված ա, ով որ փորձի Սողոսի նման հարված կուտի, ամեն, ինչպես Պողոսը այդքան պայքարեց, բայց չկարողացավ մեկ քրիստոնյայի հրիա դարձնել, բայց որ Աստվածը որոշեց այդ մարդասպան հրիային քրիստոնյաների քարոզիչ դարձրեց Պողոսին, ամեն, ուրեմն ձեզի խափում են սիրելի քույրեր եղբայրներ, որ ասում են Կարենը քանդում ա եկեղեցին, եթե Կարենը Գեդեոնի նման կարում ա քանդի ձեր հայրերի դրած պաշտամունքը, ուրեմն Կարենի Աստվածը հզոր ա ձեր սուտ Քրիստոսից, ամեն, որովհետև Տեր Իսուսն էլ ասեց, քանի տան Տիրոջ այդ տանը ղեկավարին չսպանես, չհաղթես, նրա տան կարասիները չես կարա բերի ու քո սեփականը դարձնի, քո տան կարասիները դարձնի, ուրեմն Կարենի միջինը հաղթում ա ձեր սուտ Քրիստոսին, Կարենի միջինը ճշմարիտ սուրբ քարոզ ա տալիս, խոսքը գործով ապացուցում ա, և Կարենի միջինի քարոզներն էլ լսելով լեցուն գառները, որոնց հոգին ծարավ ա մնում ձեր մեռած ու ցամաք եկեղեցիներում, որ եկեղեցիներում ջուրը ցամաք ա, կերակուր չկա,
սոված գառները լսելով, տեսնելով է ճշմարիտ զորավոր քարոզներն ու ապրած կյանքը, թողում ու գալիս են, տերն այդ գառանը բերում, կարեն ոչնչի ծառայության մեջ եղող եկեղեցի, և տերն էլ ասում ա, որ իմ բերած ոչ մի գառան դեմը դուր չփակես, բա կարենը չընդունի այդ գառներին, ու ծննդական կնոջ նման ցավ քաշի, մինչև Քրիստոս ձևավորվի, հանցավոր չի լինի կարենը, որ Քրիստոսին եկողին տուն չընդունի, ուրեմն կարենը ոչ մի եկեղեցի չի գնում և հոգիներ չի գողանում, իսկ եթե կարում ա տիրոջ իմաստության բերվից հոգիներին քաշի դեպի Քրիստոս, և պղծված մեռած գրանցված կրոնից բերի դեպի հոգիով ու ճշմարտությունով առաջնորդվող հոտ, փառավորվի կարենի ղեկավար Քրիստոսը, ուրեմն դա ասոմատն ա, ինչը որ Գեդեոնի պատմության մեջ էլ կմատուցանեմ ձեզի, որ եկան ասին Գեդեոնը պետք է մեռնի մեր Աստծուն քարուքան դարը, Գեդեոնի այն ասավ, եթե ձեր Աստվածը Աստված ա, թողեք թո ինքը Գեդեոնի դատնանի, ոչ թե դու եք եկել ձեր Աստծուն պաշտպանում, եթե ձեր Աստվածը ձեր պաշտպանության կարիքն ունի, ուրեմն նա սատկած ոչնչությունը Աստված չի, ուրեմն թողեք թո կարենի դատը Աստված անի, եթե նա տիրոջ եկեղեցու գառներին գողանում տանում ա դժողքի ճանապարհ, կարենը չի կարա մեկ օր ավել ապրի, ամեն, բայց եթե կարենը դժողքի ճանապարից պղծված կրոնից հոգիներին դեպի լույսին ա բերում տիրոջ շնորհիվ, ինչպես Պողոսին էր կարգը, այնպես էլ ինձ ասաց, քեզ կարգում եմ խավարից դեպի լույսին բերես մարդկանց, կույրերի աչքերը բանալու, խավարից լույսին բերելու, պղծված սատանայական կրոնից, թագավորությունից, ճշմարիտ հոգով ու ճշմարտությունով շարժվող եկեղեցին բերելու գառներին, ամեն, սա է ճշմարիտ հովի գործը, որ մեռած պղծված կրոնից բերի ճշմարիտոտ, և այսօրվա թեման, եթե մի գործը մարդուց է, կքանդվի, իրան ցիրուցանա լինելու այդ հոտը, իսկ եթե ասուց է, ոչ ոք չի կարող քանդել, փառավորվի մեր Տերը, որ այսօր այս թեման տվել ա, որ ասեց օրհնյալ գամաղելի մարգարեն սուրբը, որ փարիսեցիների մեջ եզակի մարդկանցից մեկն էր, տե Հովսեփ Արիֆմատացի, Նիկոդեմիոս և գամաղելի, որով հոգու աչքերը բաց էր, ասավ եղբայրները, հանգստացեք, ձեր յուրաքանչյուր քայլին հաշիվ տվեք, չլի թե Աստծու դեմը մարտն չենք, հիմա ես կարդում եմ այդ տեղը, իրականից թո Տերը փառավորվի, բայց գրեք քարոզի բնաբանը հաստատու համարները, նոր սկսենք քարոզը իրոք, ուրեմն Գործ կարաքելոց 5:38-39, Առաջիկ օրենթացից երրորդի 1:17, որ մարմնավորը քանդվելու ա, վարվելու ա, հոգևորը ոչ ոք չի կարա քանդի, որքան կրակտոն քանդեն, նրանք շինվում են, փայլում են, մաքրվում ու զորանում են, հասկացաք, ոսկի արծաթպղ ինձ ա շինածդ, թե փայտ խոտ եղեք, մարդկային շնչավոր, գրքին հակառակ, կրակը կասա, եթե քանդվավ, ուրեմն ապա կանացուն էր, եթե չքանդվավ, ուրեմն քո վեմը Քրիստոսն էր և իր խոսքը, ամեն, ուրեմն Առաջիկ օրենթացից 3:1-17, Մատթեոս 7:24-27, վեմի վրա շինողը և ավազի վրա շինողը, տեսեք որը քանդվում ա, ավազն ա, ինչպես մի տարածքում գնացի քարոզեցի, մի 30 տարվա հոգեգալստականներից էին, լրի փոխվան, ասավ ավազն էր ուրեմն մեր հիմքը, որ ավազը չերից 30 տարվա հավատքը ոչ քանդվավ ու տեսան, որ լրիվ գրքից ծուռն ենք, ամեն, որտեղ ոչ մի այդ եկեղեցու անդամ իրա քարոզիչին չէր ասե, որտեղ այդ օրենքը գրած, որ դու տենց ես քարոզում, կարող ա ասեն որտեղ ա գրած, բացեք տեսեք կետ առ կետ, այդպես ա գրված, ստորակետ առ ստորակետ, որտեղ մեկը ստորակետի փոփոխությամբ սաղ բովանդակությունը փոխվում ա, ինչպես շատ եկեղեցիներին ասում են, ով որ կասի մեղ չեմ գործում, ստախոս ա,
Ատես բան գրած չկա Սուրբ գրքում, ով որ կասի մեղ չգործեցի ծնված օրվանից Ադամի մեջ, ստախոսա, ոչ թե ով որ կասի մեղ չեմ գործում հիմա Քրիստոսը հակնելուց հետո Քրիստոսի մեջ, Ադամի մեջ մեղ չես կարա չգործես, Քրիստոսի մեջ էլ չես կարա Սուրբ կյանք չապրես, որտեղ ապրողը մենք չենք, թե մեղքի կյանքը, թե սրբության կյանքը, ամեն բանն ապրում ա ուրիշը, նվիրում ա քեզ։ Դատավորած 6:25-32, հենց Գեդեոնի պատմությունն ա, շատ խորհրդավոր թեմա ա, ուշադիր եղեք, որ մեր Աստվածը պիտի մեր դեմը տեղը պատերազմի։ Զաքարիա մարգարեության մեջ գրված ա, ձեզ դիպչող իմ աչքի բիբին ա դիպչում, դու լրեք ու ասպարեզը Սուրբ Օգուն տվեք, դու կտեսնեք ոնց իրազ դատը կանի, կպատերազմի ու հաղթանակի վարկը ձեզ կշնորի, կասի զավակս տեսար թշնամուտ ոնց աղթեցիր, կասես ես ինչ արեցի Տեր, կասա երբ դու նստեցիր և պատերազմը ինձ վստահեցիր, դա ամենակարևոր բանն էր, որ ես կրվում էի դու փառավորում էիր, ես կրվում էի դու շնորհակալություն էիր այտնում, ես աղթում էի վարսկը քեզ շնորում, դու ալելույայիր երգում, հով սապատի նման քնարը դվերցած գնացիր թշնամուն ընդառաջ, սա ամենակարևոր և շատ կարևոր ու լուրջ բանն է հոգևոր սրբության ճանապարհին հասնելու, ամեն, ոչ թե ես, ապա Քրիստոսը պիտի կռվի, ոչ թե ես, ապա Սուրբ Հոգին պիտի ապրի այդ սուրբ կյանքը և ինձ նվեր տա, սուրբ եմ, բայց իմ ջանքերով չեմ ստացել, Տերը ապրել ա, ինձ խաչել ա, իմ եսը թաղել ա և ինձ անվիր է, ամեն, ունեմ նաղ դետի, թե ոնց եմ ստացել, արիկը պատմեմ, բայց ես սուրբ եմ Տերովը, ես մեքենա ունեմ Տերովը, ես չեմ աշխատել խոսքի, չէ, թե կուզ ես մեքենան ես աշխատել, բայց մեկը նվերա տրեցն ընդի, սերս, իմ սեփականն ա, բայց խոսքի ես չեմ առել իմ քրտինքով, նվեր եմ ստացել, ուրեմն շնորել բար, շնորք բարը նշանակում ա Հիսուսի կյանքը նվիրել քեզ, որ դու քո անձական ջանքով, անձնական ուժով, կարողությունով չես վաստակում, հապա քո մեռնելով ես վաստակում այդ կյանքը, մեռնում ես որպես նվեր, շնորքը տալիս ա քեզ Քրիստոսանման կյանք, հասկացաք շնորքի առավելությունը, ալ ոչ թե դու, հապա Քրիստոսն ա ապրում, հին ուխտում դու էիր ապրում, դրա համար թերի մնացիր անձ, նոր ուխտում դու մեռնում ես, Քրիստոսն ա ապրում և նա է փառավորվում, սա ա բուն քրիստոնեության ակն ու աղբյուրը, այսքան բանն հասկանաս ամեն ինչից կազատվես, բայց օրը մի բան կթողես, վերջի ժողովուրդ եթե ձեր տունը կեղտոտ ա, օրը մի բան անեք, դուրս թափլեք, մաքրեք, պիլասոսեք, նրանից հետո փոշեք ու լնառած փոշիները վերցրեք, շորերը առած մաքրեք, կմաքրվի սենյակը, թե չէ, իսկ հանդավորներն ասում են, չէ, մենք այնքան ենք ապականվել, մաքրող չկա, արեք փորձենք, կա, պրոստը մեծ մեղքերից պետք է գնանք փոշիներին, ամեն, և 100% որքան լավ մաքրասեր կինն ասում, որ չկա այդ է սենյակը, քերենք կմաքրենք, պատերը կքերենք նորից ռեմոնտ կանենք, ամեն, ու կմաքրվի այդ տունը, փդած լուսամուտները կանենք, կգցենք նորը կդնենք, բայց թեկուզ տանջվելով, բայց կմաքրենք, այն նույնը աղանդավոր քույրեր եղբայրն է, դուք այնքան եք ապականվել, փդել եք, բայց կարևորը հիմքից կքանդենք, նորից կշարենք, ամեն, կարևորը հիմքը Քրիստոսի խոսքը ըլլա, կարևորը համաձայնվես, որ քո սաղ հարցի պատասխանն ասենք, Քրիստոսը այսպես կասի, վերջ, դու և ես լինենք սուտ խոսքը մնա ճշմարիտ, և ելիդ 32-րդ գլուխը հորդապաշտության գլուխն ա, կուզեմ դուք սկզբից մինչև վերջ կարդակ, բայց ես կարդամ այն տեղերը, որը կոնկրետ վերաբերվում ա մեր քարոզի թեմային, այդ գլուխը լրիվ թեմային ա վերաբերվում, բայց ժամանակի սղության պատճառով կկարդամ, որ կտեսնեք մարդկային ծրագրով շինված հորդը քարուքան դարավ Մովսեսը, մոխիր դարձրեց,
ու վերջում էլ սպանել տվեց բոլոր մերսագործներին, բայց Եհովայի ճշմարիտ պաշտողներին ոչ մոգ չի կարողացել նրանց մազը գլխից պոկի, ամեն։ Հեսուն ու Քաղեբն ինչ ասեցին, Եհովան ասել է, Եհովան էլ կանի, մեզի մնում է լոք հավատալ, թե Հեսուն Քաղեբը մնացին անապատում, թե անցան ընդե, նրանք շնորքին ապավինեցին, բայց Հորդանան անցան, Քանանն էլ վայելեցին, իսկ այսօր շնորհքի սուտ քարոզիչներն ասում են, շնորհքով փրկված ենք, մենք մնում ենք անապատում, բայց Քանանը կվայելենք։ Չկա այդպես բան, Քանան վայելողը անապատում իր մեղսարի պղծված բնությունից ազատվում է, կրակի մկրտություն ընդունելով, եւ հրաշքով ասո շնորհիվ Հորդանանը անցնում է ու Քրիստոս է հագնում եւ օրհնված Բեբլա երկիրը հասնում, ամեն։ Հարդ տիրոչ է, հիմա կարդում եմ այդ կետը, բայց պտի մեկիչը սկզբիս կարդամ, որտև շատ եմ սիրում ես հալածանքի պահի, ինչ ռիսկով եմ պատասխանում փարիսեցիներին, առաքյալները, որ նույն զորությունը դուք ունենաք, և ձեր քարոզիչների ճակատին տակ, եթե տեսնեք, թույն են խմցնում մանուկներին, ամեն։ Պատասխան տվին Պետրոսը և մյուս առաքյալներն ուսին, դե բռնեցին, տաճարից բերեցին, հատյան դատում են հիմի։ Առավել աստոյ հնազանդվել պետք է, քան թե մարդաս, դե վերևը ինչ ասեցին, չէ որ մենք ձեզի սաստիկ պատվիրեցինք, որ այս անունեով չսովրեցնեք, բայց դուք Երուսաղեմը ձեր ուսմունքով լեցուցիք, և այն մարդու այրունը կուզեք մեր վրա բերել, բա ում վրա բերենք, որ իրականից իրանք էին խաչե Քրիստոսին, ամեն։ Պատասխան տվին Պետրոսը ու մյուս առաքյալներն ուսին, առավել աստծո են ազանդվել պետք է, քան թե մարդոց, դուք ով եք, որ ձեզին ազանդվենք, ձեզանից զոր տեր ունենք, մեր այերու աստվածը Հիսուսը արուցանեց, ան որ դուք պայտեն կախելով սպանեցիք, աստված իր այս ձեռքով զանիկ առաջնորդ ու փրկիչը լալու բարձրացուց, Իսրայելին ապաշխարություն ու մեղքերի թողություն տալու։ Մենք այս բաներուն համար անոր վկաներն ենք ու Սուրբ Օքին ալ, որ աստված իրեն հնազան եղողներում տվավ, և անոնք ասիկա լսելով խիստ կատաղեցան, տեսեք հրեշտակին, կատաղեցան, եթե մեկը կարումա կատաղին, ա դևի գերի ա, որ բարկանում ափերից լինում ա, ակրաները ասում Ստեփանոսի քարկոծելու ժամանակ, ակրաները կկրճատեին Ստեփանոսի վրա, դու հասկանում եք սրանք ինչ դիվահարներ են հրեշտակի դիմակի տակ, որ հոգևոր իր կկրճատի իր ներսը կկրծի, եթե ոչ դիվահարը, որ հոգևոր չէ, ոգևոր ա, աճանի մեջ փարիսեցիմը ոտքի վրա ելավ, որու անունը Գամավելի էր, օրհնվեն ես փարիսեցական խմբերի մեջ եղած անադները, այս սրանք կանչվածների միջին տրիալներն են, որ մեկ օր հոգնում են այդ պղծված մարդասպան կրոնից ու գալիս են դեպի լույսին, ամեն։ Օրինած վարդապետ բոլոր ժողովրդի առջև պատվավոր մեկը, որ հրաման էր, որ առաքյալները քիչ մատեն դուրս անեն, հլը դուրս ելեն առանձին խոսելի, տենա ինչ են մտածում իրա ծերերը, հապասավ, ով իսրելացի մարդիկ, զգուշացեք այս մարդոց անդեպ ձեր անելիք են, դու լավ տեսնում եք, որ Սուրբ գրային են խոսում, այդքան կույր չեք, գիտակցված ասեցին բերեք, որդունը սպանենք, սայա ճշմարիտը քարոզում, հիշում եք առակի մեջը, սպանենք սրան, որ սա մեր հարստությունը սաղ մեր գառերին կտանի, եթե սրան թողենք, դե ինք առանձին ասավ, դու լավ գիտեք, այդքան միամիտ չեք, օրենքնել անգիր գիտեք, որ այս մարդիկ օրենքից դուրս բան չեն խոսում, դու ժողովրդին ինչ եք ասելու, որ համարն են ծվելու, որ դրանով արդարացնակ ու բռնեք խաչեք սրանց, ով իսրայելացի մարդիկ, զգուշացեք այս մարդոց անդեպ ձեր անելիք են, քանզի ասիկա ասկե հետ առաջ թև դաս ելավ, իրեն համարսելով, թե երևելի մեկն է, ու թվով չորսը հայրուրի չապ, մարդիկ իրեն հարեցան, ինքը սպանվեցավ, և այն ամենքը, որ իրեն հնազանդվել էին, ցիրուցան ու ոչինչ եղան։
Անոր եթե վենուդա գալիլյացին ելավ աշխարագիրը եղած օրերը եւ շատ ժողովուրդ իրեն կողմը քաշեց։ Տեսեք, ես էլ էր խմբի առաջնորդ։ Բայց ինքնալ կորսվեցավ եւ այն ամենքը, որոնք իրեն են ազանդվել էին, ցիր ու ցան եղան։ Հասկանում եք, ասում են գործը, որ մարդկային ղեկավարը մեռավ, քանդվելու է։ Հիմա ձեզի կսեմ, այդ մարդոս մե մեկ դիկեցեք և թող տվեք զանոնք։ Վասնզի, եթե այդ խորուրդը կամ գործը մարդոս մե է, աստված կքանդի, չի թող առեջ գնա, չէ։ Մարդոս մե է, պիտի քանդվի, ոնց կարա ասու հակառակ, մի կրոն զարգանա, եթե տերը թույլ չտա, չի լինի։ Ուրեմն ասեց, եթե մարդոս մե է, պիտի քանդվի, լավ իշեք սիրելի հովիվներ, վարսկան հովիվներ, աղանդավորական խմբերի առաջնորդներ, ձեր գործը մարդկային է, որտեղ Սուրբ գրքին հակառակ է, աստված կքանդի։ Հիշեք, Պողոս առաքյալն ասա, մենք զորություն չունենք ասու հետ գոտ եմ արտելու, մենք զորավոր ենք ասու խոսքը պահելով ու պահելու մեջ։ Մենք ասու խոսքը պահելով ենք զորությունը ստանում և քանդում բոլոր դիվային ամրոցները տիրոջ շնորհքով և զորությունով։ Վասնզի, այդ խորուրդը կամ գործը, եթե մարդոս մե է, պիտի քանկվի, քանդվի, իսկ եթե աստծ մե է, չեք կրնա ատիկա քանդել, չլա թե աստոյ դեմ մարտնչինք, ասու դեմ կռիվ եք տալիս, մենք ով ենք, որդ ոչնչություն, Կարեննովա Կարենի միջի քարոզավնա զորավոր, ինտերնետի միջոցով մարդիկ տարիներով լսում են, փոխվում են, նոր զանգում են, Կարենը փոխեց մարդուն, Կարենը շնացող հանդերստերը հանել տվեց, Կարենը գնաց իր հոգու սրտին, ասավ, ինչու ես այդ անառակ հագուստը թաքնում, ոչ, Կարենի մեջ բնակվող Քրիստոսը փոխեց, Փառք Քրիստոսին, որտեվ ամեն բարի բանը անկե անով և անոր փառքի համար է։ Կարեն ոչիշները լոկ խոսքը առնող ու տվողներ են ծարաված հոգիներին։ Ուրեմն ասեց, եթե այդ գործը աստծ մե է, չեք կրնա ատիկա քանդել, չլա թե աստոյ դեմ մարտնչինք։ Ահա թե ինչու այսօրվա հովիվները չեն գալիս կլոր սեղանի շուրջ։ Այնչու չեն ուզում Սուրբ գիրքը բացենք ու ժողովրդի դեմը ցույց տանք իրան սխալները, որտեվ իրանք լավ գիտեն, որ մեղանչել են ըստ Եսայի 59-ի, հանցանք են գործը, ուրացել են իրենց տիրոջը, անօրինեց են գործը և իրենց բերնով, գործերով, լեզվով մեղանչե։ Եվ ասում է, ճշմարտությունը աղաղակում է դրանց հրապարակներում, տների, դռների առաջին, բայց չի կարողանում ներս մտնի, որտև նրանք ուխտ են Արեմայի հետ, ծախել են իրենց փորի ու փողի և փառքի ոգուն, արծաթը կուրացրել է նրանց աչքերը, որ Քրիստոսի փառքի լույսը անոնց վրա, անոնց տների վրա և անոնց եկեղեցիների վրա չծագի ու Բելիար Սատանան չխորտակվի և իվանները չազատագրվեն տիրոջ շնորհիվ, ահա թե ինչի համար չեն ընդունում ճշմարիտը։ Ու եթե գալիս ապա, ասում են, Կարենը կամ Վաչիկը քանդեց մեր եկեղեցին, ողբան ծեր ասու վրեն, ուրեմն նա ոչնչությունա, չէ՞, որ մարդ ոչնչությունը կարում է տիրոջ շնորհիվ քանդի ու գառներին ձեր ձեռքի ստանի։ Դեթե դուք կարակ մի գառան տարեք ճշմարիտ եկեղեցուց, ձեր մեռած կրոնին, չեն գա, որտեղ ըստ կանչվածների միջի ընտրյալ սուրբերն են ավակվե, բայց ձեր մեջ կանչվածների միջի պղծվածներն են մնում ձեր կողքին, մեղքը սիրողները, աշխարհը սիրողները, որ անունով կենթանի են գործերով մեռած դիակ, վերջ, սրած դատապարտությունը այն գլխից էլ կա, ավազն ա ձերը, ավազի միջից լավերը գալիս են դեպի Ֆիլադելֆիա, Սարդիկեից լավերը գալիս են Ֆիլադելֆիա, դառնում են Սուրբ և Ամբիծ ու Անարատ, որ արժանանան ապշտակությանը։ Իսկ դուք կմնաք Լավոդիկեի մեջ մորթվելու, որ գաղջեք և բերանից փխսվելու վրա եք, ամեն։ Ուրեմն դուք ամեն ամիս, ամեն շաբաթ, ամեն ամիս ու ամեն տարի ձեր դուք ձեր կյանքի փոփոխությունը պիտի տեսնեք, մի հատ հետ հայաց պիտի գցեք ձեր անցած տարվա կյանքին ու պիտի տեսնեք իշքան եք փոխվել,
Ինչքան եք տարբեր բղծված աշխարից, ինչքան եք տարբեր նրանց հակնելա ոչից, ինչքան եք տարբեր նրանց մտածելակերպից, բայց դու նայում եք, վայ հարևանս մինի հակավ ես էլ ակնեմ, հարևանս պոզավոր տատոյա արե, սատանի նման հունքերը հանելա դեպի վերև, գնամ ես էլ անեմ։ Հլը մի հատ քննեք, դու ուզում եք նմանվեք Քրիստոսին աշխարհից տարբերվելով, թե նմանվում եք սատանայապաշտ աշխարհին Քրիստոսից տարբերվելով, ո՞ւմն եք ուզում նմանվել եւ աճեցնել։ Դրա համար էլ, եթե աշխարհին եք նմանվում, ավազնա ձեր իմքը, դրա համար էլ, եթե դու Քրիստոսի թակոցին սրբության ձեր սրտի դուրը չեք բացում, այո, հիվանդաբեր դևը կջարդի քո դուրը ու ներս կմտնի, նա չի ասում բաց, դու արդեն իրենն ես, որ Քրիստոսին մերժել ես, մեղքն ես ընտրել, դրա համար անտեսանելի օրեն, անսպասելի օրեն, անբուժելի ցավերը կջարդեն դուրդ կմտնեն, որտև դու աստված չունես, որ կանչես, կամ ասես ես անոր խոցերով արդեն բժշկված եմ, բա որ բժշկված ես, այ անպիտան զավակ, այ անառակ զավակ, բա ինչու այդ բժշկողին չես հնազանդվում, քեսեր նա պարտք ա քեզ բուժի, բայց դու պարտ չես նրան հնազանդես, հա, իսկ լավ ա քո համար, դա ցավ ա քո համար։ Ուրեմն, սիրելի ասո ժողովուրդ, լավ իշեք, եթե այդ եկեղեցին աստվածային, այդ եկեղեցուց մենակ բորոդներին դուրս կհանեն, եթե այդ եկեղեցին աստվածային հարուրներով, իցումներով չի պառակտվի, չի կարա եպիսկոպոսից երեց բաժանվի, չի լինի էդ ես բան, իսկ այն եկեղեցին, որ մարդկային ա, 10 անգամ իր արմեջ կբաժանվի, գնացեք այսօրվա կրոնը տեսեք, 100 հոգի ելնում են, 5 տեղ են կիսվում, 5 հոգին նորից 5 տեղ են կիսվում, ցին ու ցանու ոչինչ են դառնում, որտեղ մարդկայիններ իրանց ես ներ թակավորումը տե, ոչ թե Քրիստոսը և իր խոսքը, փառք Տիրոջը, ուրեմն փառավորենք Տիրոջը գամաղելի նման իմաստուն ծերերի համար, և աղոթենք, որ այդ կանչվածների միջից իմաստուն ծերերը գան ու միանան Տիրոջ գնդին, ոչ թե մենակ մեր խմբին, ապա աշխարհի ծայրամասերում ես ավատում եմ կանոնախանձախնդիր խմբեր, ինչպես Եղիայի օրին ասավ, Եղիա, մենակ դու չէ, որ մտածում ես ուղիղ ես, քո նման 7000 հոգի կան ամբողջ Իսրայելում, որ փախել են, ծմագներում տապել են, ոչ բահաղին են երկրպագում, ոչ էլ ծնկում ու համբուրում են, այսօրա բահաղները ակաբների շինած մարդկային վարդապետությունն ա, Քրիստոսի անունի տակ հորթին են երկրպագում, սատանային, ու եթե ուշադիր լինեք, սատանայի կերպարը ունի այդ հորթերը, միշտ հորթին են դրել ու երկրպագե ու պոշտ է, ու ինչքան նման այդ պոզավորին այդ նզովվածը, հասկանում եք, ուրեմն մարդկային շինությունը նայա, որ խոսքից դուզ վարդապետությունը, դա հորթ ա, դա աստարովթ ա, դա օտար աստված ա, որը շինում ա, թագավորը, ղեկավարը, հասարակ մարդը չի կարա այդը շինի ու պաշտել տա, ղեկավարը կարա շինի ու բոլոր մարդապոշտ հետևորդները գնալու երկրպագեն, բայց Տերը օրհնի Մովսեսին և Մովսեսին նման նվիրյալներին, որ նրանք չնազանվեցան, սուրո առան ու ապստաններին սպանեցին, և ասո օրհնությունը ճիշտի Փենեսի նմանների վրա, որոնք Տիրոջ նախանձը ունենալով պղծությունը Իսրայելից կվերացնեն, ամեն։ Ուրեմն հաջորդ համարը Կորինթացիս 3-րդ գլխում Աստված բացատրում ա, ով ա մարմնավոր հավատացյալը, և ով ա մեռնելու և բնաջինջ լինելու, և ով ա հոգևորը, դրա համար քննեք ժողովուրդ, փայտ խո Եղիկով են շինում, ոսկի արծաթ պղինձ պատվական քարերով են շինում, Երանի նրան, ով իրականից այդ անարատ քարերով ա տուն շինում, այդ տանը քանդվել չկա, այդ տանը որքան կրակ փոթորիկ ա կալում, այդ տունն ավելի ա սրբանում, զորանում և արմատները Քրիստոսի վրա խորացնում, ամեն։ Այդ տանը պատայող ամեն չարիկ ունի իր մեջ 1000 բարիկ, չեն կարա իսկական վեմի վրա հիմնված 1 հոգու տանեն, եթե Տերը նրան չլքի մեղքի պատճառով, ուրեմն ինչ կլինի, մեղքը կկտրի քո կապո Աստծուց, Աստված կգարշի կերանա քեզանից, նոր քեզի կարան դավանա փոխանեն, ամեն։
Ի սրբության քարերով շինվածները որքան ալացվում են, ինքան զորանում են, որքան ալացվում են, ինքան հրճվում են, որտեղ Տեր Հիսուսի անունի համար են արժանացե ալացվելու։ Գնացեք կարդացեք առաքյալների դիրքը գործ կարաքելոց։ Աստծո ծառաներ, առաջիկ օրենտացիս, երրորդ գլուխ, գլուխ 1-7։ Ես տեղտեղ եմ կարդում էլի, բայց դուք 1-17, բայց դուք կկարդակ այդ համարները օբշի, լրիվ։ Եղբայրներս, չկրցած ձեզ հետ խոսել, խոսի, չկրցած ձեզ հետ խոսել ձեզի հետ որպես հոգևորների, հապա որպես մարմնավորների, որպես Քրիստոսով տղոց, մանուկեք, կոտնակեր, եսասեր, փառասեր, չէ՞։ Բոլորը դեռ ուզում եք ձեր եսի կշոյեն, մեկը չի ուզում քեմա թաղեն, մի հատ անարգեն, մի հատ թքեն երեսը, դեռ տեն ասեն դոզային դիմանում ես, թքում են ավտոյի հետ վրեն, քիչ է մնում կողնես գլուխը ջարդես, հասկանում ես, հլը պատկերացա թքեն երեսիդ, թքեն կոշիկիդ շորի դվրեն, դե գնացեք քննեք, ամենակարող Աստծո երեսը կողնել էին, ոչինչ որդ ու ոչիշները թքում էին վրեն, այդ ինչ ամբերություն էր, այդ ինչ սեր էր, դլը մտածա, որ քո երեսին թքեն, որ մեքենայի պագրիշկին ական վրա թքում են պատերազմ ես անում, ի՞նչ կոնես, ու նա թքի, որ սատկած որդ ու ոչնչությունա քո համեմատ, այն անպիտանի մեկ էլի, պատկերացրեք Հիսուսի եւ մեր հարաբերությունը, ինչ որ բոմժը գնաթքի թագավորի երեսը, ատենց էր, հիմա պատկերացրեք այդ բոմժերը գան թքեն քո երեսը, ի՞նչ կոնես, հավատում եմ մեզանից շատերը ձեռը ինչ ունենան գլխին են տալու, քննեք, ինչ ունենան գլխին կտան, ես տեսել եմ այդպես հիստերիկայով քուրերի էլ, եղբայրների էլ, դրամար ձեզի պատրաստեք, հլը պատկերացրեք, որ թքեն վրետ, կոսես Տերը ողորմի քեզի, Աստված թո քեզի շնորհ տողոլի, չեք պատկերացնում, իզվար երես թքում էր իմ երես, մի փառք է Տերիս մարգարեությունը կատարածում, խփնվ է թքում եմ երեսը, գիտում վարդի որի անձրևն է, հասկանում ես ինքն էս բան էր անում, որ էս օփերի ծլնի, գցում էր կետին, ծիծում էր բաճինգի կոսմի, ալելույա, փառք է, ինչքան էր ամանտաս կխփա, հենց որոշեցիր կկոյնի, խփում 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 էր գլխիս, բերնիս, վաքսս, ա երես իր սեր լղվում, ասում էր ել մեկա դու նամուս չունես, ինքը խփում էր, որ ելնեմ ես էլ իրանը խփեմ, խաչեն իշնեմ, վերջում էր լասի այս երեսով պտի մի գյուղի մեջը պտտվեմ, ով արստում էր էտի ինչ էլ, ասմի պապան ծեծերա հավատքի համար, թոթոլ տեղա, խայտարագվելու լավ տեղա, դե ամթո իմ եսը պտի, ամկոլը պտի, ամեն, գնա մաքրի, ասմի չէ, ինչ արես ցույց եմ տալում, հասկանում ես, բայց ին կարենը, որ մի հատ յոկոգերի տալիս էր մեկի, բերնին էլ չկար, սկորը պտի գար, այդ կարենին սատանան դիտավորյալ ուզում էր խաչեն իջեցնի, որ մի հատ կրունգովս արված եմ գլխին, տեղում կմնար, ունեի այդ ունակությունը նախկինում, եւ սատանան մռմռում էր, որ ես թողելի, ասում էր են ինչ գործիք էր ծերիս, եւ հորս միջոցով ուզում էր վերակենդանացներ մեռած դիակին, բայց փառք Քրիստոսին, որ գամեց խաչի վրա ու չթողեց, այնքան տպեց, մինչև հոգնավ, ասավ չես, իրոք մեռերա, մեռելին ինչ են խփում, այս ես պտի լինեք, բայց ասում ես դա փորձվի իմ շարին կբնի, կոշիկը կեղտոտում են մարշրուտի տաքսի մեջ, ընենց հայացք ես, այն որ երեկ իրականից այդ բանի տեղը, խաղարկության տեղը, պոդաբար մեկ կնոջ ոտքով խրճի, վայ դու տենիր, ինչ հայաց թողեց վրես, ասի քուր ջան կներես, կներես, ի բաճի ինչ ֆաշիստի նման ֆռած ու գնաց, ինչա թե դրած եղունգները վնասվավ, հիմի ես մեղավոր եմ, որ զաշիտնիկ օթոմոն գայիր,
Վերջը, ինչ եմ ասում ժողովուրդ, էսի լե էթանոս ա, բայց էլ մի հատ դուք կրոնավոր կամ հոգևոր վիճակով պատկերացրեք, մեկը ձեր կոշիկները կեղտոտում ա, հիշեցի տատին, որ ջրել էին, հիշում եք այն նորեկ ժամանակ, որ եկել էր, մեքենան եկել էր, ոտիս գլուխի սենց թրջե լողացեր, ինչ անեստերի շարանը որ թափեր էր, ըհը, հիմի տատին մեռած էր, թե կենթանի էր, հիմի որ հեսոր տատին թրջեն, տեսնենք տատին ինչ ադնաշենի կտա, իրոք մեռածա, թերի խաչից կիշնի, կամ քոնի կոսավայի ուրտնվես դու, դարձի արի մի հատ էլ ջերա, տերեք է ուրտի ավելի շնորտը, ամեն, դրա համար սիրելի ասո ժողովուրդ, քանի չի գա փորձությունը, մեր որակը չի երևա, քան ասում է դրա համար ամեն շինություն կրակը կփորձի, կրակը ցույց կտա ոսկի արծաթ, պղինձը թե փայտխոտ եղեք, ամեն, որպեսի Քրիստը, որպես Քրիստոսով տղոց, ձեզի կատկեր ցուցի և ոչ թե կերակուր, վասնզի դեր կարող չեիք, և հիմա էլ տակավին կարող չեք, վասնզի մարմնավոր եք, մարմնավորը մարմնավոր բաների իմար խաղաղությունը կորցնում ա, հոգևորը մարմնավոր ամեն ինչը զոհում ա խաղաղ ամենում, ամեն, օրհնում ա հալածողին, օրհնում ա թշնամուն, ասում ա Տեր ջան, սրա քույր աչքերն էլ բաց ու իմ նման ապաշխարությամբ է, ամեն, ու քո բարեխոսությունը լսվում ա ու դարձի ա գալում, որովհետև եթե տակավին ձեր մեջ կա նախանձ ու շատ իր մարմնավոր ավատացյալներ, եթե սրանցից մեկը ունեք, դու դիվահար ու սատանայի գերի եք, նախանձ, խոսքի հակառակություն ու բաժանումներ կան, չէ որ մարմնավոր եք ու մարդկորեն կքայլեք, քանզի ձեզ մեկը կսե, թե ես Պողոսյան եմ, մյուսը թե ես Ապողոսյան եմ, չէ որ մարդու անունով եք դու կոչված, ով ա Կարեն, ոչնչությունը, որ ասես կարենական եմ, ոչ, Կարենի պաշտած քրիստոսական ես դու, քրիստոնյա ես, բայց անպիտան ծառա Կարենը, որ քեզնից շուտ ա գնացել այդ ճամփեն, դու նրա շավիղով ես գնում, բայց մեր դեմից գնացել ա Քրիստոսը, ասենք ես պոեզի առաջի վագոնն եմ, դու երրորդը, քաշողը Կարենը չէ, գծերը քցողը Կարենը չէ, քաշողը դեմի շոգե քարշնա, վագոնները կարան հազարատ լինեն, բայց դու որի երրորդ ես կցվե այդ վագոնին և այդ ճանապարհին, դա արդեն էսի աստվածավորոշ է, ամեն, բայց դու պետք է հասկնաս քո դեմից գնացողը լավ վագոնի վագոնը, վագոնի վագոնը, վագոնի վերջ առաջի վագոնը ումնա կպած, Քրիստոսին թե դևին, աշխարհին թե սրբության հոգուն, այսի ա պետք, քու ճանապարհը լայնն ա թե նեղ դուռն ա, ամեն, ամեն, քու ճանապարհը գնալով սրբանում ա ու նեղանում ա, թե գնալով մեղքով ա լսվում և լայնանում ա, քո կյանքում կարելիներն են շատանում և Սուրբ գրքի խոսքերն են զանց առնվում, սա քննի, կապ չունի քո առաջից ով ա եթում, մեկ այդ առաջինի առաջինը, ամենաառաջինը կպած պիտի լինի կամ կրոնի ոգուց կամ ճշմարիտ Սուրբ ոգուց, ամեն, ուրեմն հիմա տեսեք, ասում ա Աստծոյ շնորհքի չափովը տասից եմ կարդում, որ ինձի տրված է իմաստուն ճարտարապետի պես հիմ դրի, բայց անոր վրա շինողը ուրիշն ա, միայն թե ամեն մեկը թող զգուշանա, թե ինչպես կշինեն, Սուրբ գրային ա շինում, թե Սուրբ գրքի խոսքը ասում ա չեմ ընդունում դիվային մարդկային շնչով ա շինում, ինչ որ երկրավոր ա, շնչավոր ա, Սուրբ գրքին հակառակ ա, դևերի կոմից բերված ա, ամեն, այդ վարդապետությունը, այդ խոսքը, այդ արարքը, բայց ինքը որ Աստված, ինչ որ Աստուց ա, նա նախ Սուրբ գրային ա, ամեն, խաղաղարար ա, հեզլ ու անկողնակար և անկեղծ, դու ամենքի բերանի խոսքը պտի ստուգեսես, որտեղ ա գրած այդ բառը, դլնձի ասա, գրքում կա, չէ, բնջես ասում, չի կարա լեցուն հովիվը գրքին ակառակ բաներ խոսի, վասնզի մեկնալ ուրիշին չի կրնա դնել դրված են զատ, որ է Իսուս Քրիստոս, եթե մեկ այս հիմի վրա շինելու գործած է, ուշադիր,
ոսկի արծաթ պատվական քարեր, սրանք աննարատ խոսքեր են Քրիստոսի։ Սա վե մնա։ Կամ փայտ խոդ երեք, սա էլ մարդկայիննա, շնչավորնա, գրքի շեղված վարդապետությունն է։ Ամեն մեկու գործը հայտնի պիտի լա, քանզի օրը Երևան պիտի հանե, վասնզի կրակով պիտի հայտնվի, եւ ամեն մեկու գործի ինչ տեսակ լալը կրակը կփորձե։ Եթե դու լրիվ գրքով ես, կրակը ոնց կգա եղբայրների վրա, այդպես էլ դուրս կգան ամեն։ Նրանց կապված գցեցին կրակի մեջ, բայց նրանք կրակից անվնաս դուրս եկան արձակված։ Եթե քո մեջ կա դիվային մի կապանք, որը քո մանկական հասակի հետ է կախված, ամեն կրակ քո վրա գալուց այդ կապանքները քանդվում են։ Քո եսի այդ կապանքը խորտակվում է, նավիդ խարիստերը կտրվում է, առագաստը քամուն ես բացում, ավելի արագ ես գնում նավահանգիստ, ամեն։ Բայց եթե քո հիմքը լրիվ մարմնավոր ու շնչավոր է, այդ կրակը քար ու քանդանում, նավակը ջարդը փշուրա լինում, և դու մնում ես մոլորված և առանց առաջնորդության։ Բայց եթե իրոք դու ոսկի արծաթ պղինձ ես, իշքան կրակը դե պահում են ոսկի արծաթի պղնձի վրա, նա կրակը մնում է նույն տիպի, մտնում է նույն տիպի, դուրս է գալիս ավելի սրբացած նույն գույնով, և սառելուց հետո մնում է նույն ոսկին, նույն արծաթը, նույն գույնի պղինձը, ամեն։ Բայց սո հարդը, երեգը ու փայտը, կրակը մտնելուց հետո մի առ ժամանակ հետո թեկուս իրա գույնը ստանում է, բնական հին գույնը, բացարձակ հետաքրքիր է, որ սա սևանում ու մոխի են դառնում, դևի կերպարանք են ստանում, արտաքինը նման էին են բարիներին, բայց երբ կրակը եկավ, սևացան, սև դևի կերպարանք ստացան, տեսեք ինչքան զուգահ դիպություն կա, չէ, սևանում են, և դևը սևա։ Ու ինքննի սիրելի օքի, դու հարդն ես, դիմա հլը լուսկին չկպաս տրակում ես, փա եղեգն ես, որ մի քանի վարկյանից հետո ես բռնկվում, թե փայտը մի 10 րոպե պետի կրակը պեխի փեդես, էլի կամ դուբ, պահում ես, որ կպարտեր Իսուսը փրկա այդ կողը կուշտի ժողովրդին, սաղին կվառես, սրանք սաղ ապականացու են, սրանք սաղ թափելու բաներ են, բայց եթե դու արծաթ ես, բղինձ ես, ոսկի ու պատվական քարեր, ուրեմն դու ոնց եղբայրների նման մտնես կրակ, սեթրակը միսակը հաբետնակովը, այդպես էլ խաղաղ դուրս կգաս կրակից, կոսեն ես օնջտված եսի, լրիվ դիակա դարը, աղջիկը մի բար խոսա, հասկանանք է, լուր եւ աղոտ խոսացիր կռիվատե, լուր եւ աղոտ, արա որ ասում ենք իսի օնջտը իրանը, դու այդ մի բան կոտարվերա, էլ դուգա չի տալիս, էլ չի բռնկվում, էլ մեր նման չի խժում, չի վժում, իրոք մեռել է ես, էլ զարդնի, էլի դու անջտվուկ ես, ոչ անջտված ես երկրից, անջտված ես երկրից, միացած ես երկնքում, ամեն։ Եթե դու երկինքի ոսու հետ կապ ունենաս, երբ Ստեփանոսին քարկոծում էին, ու ընդև, որ Վասիլի Սավիչը գնում է երկինք Ստեփանոսի հետ խոսում, ասում է, դու ոնց այդ ցավերը չի ազգում, ասում է, երբ քարեր իմ գլխին էր գալիս, ես արդեն իմ մարմնից դուրս էի Քրիստոսին տեսե, դրա որ ես չի ազգում այդ քարերի ցավը, երբ դու այնքան Քրիստոսի հետ կապվես, դու քումուրի ցավը չես ազգա, բամբասանքի ցավը չես ազգա, կոսեսիս վիր մոսին են խոսում, են օնտեշան, են լկտի, են օնրակ պիղծի, ոյ թաղեմ դրան, ավելի, ավելի տվեք, իսկ էտ օնտեր պիղծը քո հին մորդնա, են սրիկա ամուսինը տա, որ թաղել ես դրան, թաղել ես թե չէ, չէ, հլը պայպայում եմ, այով պայպայում է իր հինը, հենց էտ հնի մոսին խոսում են, տրակվում է, դրա մար դավաճանեք, որ իրան գան խոսան, ոտու մոսին խոսան, ունորգեն, հարս տոսեսսի դվիր մոսին եք խոսում, քո են հին մարդու, այի որտվեք դուք, թաղեք, քո մտքի միշտ ես ասում, դեմները չես ասում, խաչեք դրան, որ նորը զորանա, ոսկի արծաթ պղինձը մեծանա, պատվական քարերով զուգվեմ, զարդարվեմ, այդ հրեշի անունն էլ իմ բառապաշարից վերացնեմ, այդ եսը,
Այդ ապականացու պղծված անօրենի զավակը, որ չուզենալով Ադամից նվեր են կստացե, տարապելով դուրս են շպրտում, ամեն։ Հիմա տեսեք, դուք քննեք ինչ եք, եթե ձեր խաղաղությունը շուտ ա կորում, ուրեմն հարդ եք, քիչ մի հետո ա կորում, ուրեմն եղեք եք, մի քանի երոպեներ դիմանում եք, ուրեմն փայտ եք, բոլորդ էլ թափելու բան եք, նրանից հետո ոսկի արծաթ պղինց պատվական քարել, ամեն։ Այն ժամանակ, ու տեսեք ինչ ասում, չեք գիտեր, թե դուք Աստծոյ տաճարն եք, և Աստծո հոգին ձեր մեջ կբնակվի, եթե մեկը Աստծոյ տաճարն ապական է, իր խաղաղությունը կորցնելով, Աստված էլ զանիկա պիտի ապական է, վասնզի այդ տաճարը, սուրբ է, սուրբ, և դուք եք այդ տաճարը, ասում է այդ տաճարը պիղծը անպայման պղծված կլինեք, սուրբ է, որտեղ սուրբ Աստծո բնակարանա, բայց մի ժամանակ պիղծ էր, որտեղ պիղծ Աստծո բնակարան էր, հասկացաք, տաճարի մեջ բնակվողի հատկությունները փոխանցվում ա տաճարին, հիմա ասա դու պիղծ ես, մեղավոր ես, այո, ուրեմն մեղսագործն ա բնակվում, դևն ա բնակվում մեջը, դու սուրբ ես, այո, ուրեմն սուրբ Աստվածն ա բնակվում, քոներսիդին այնքան ա հարատև է, որ նրա բնավորության գծերը հաղորդվել ա քեզ, հիշեք երկաթը որքան ժամանակ կրակի մեջն ա հարատևում, կրակը երկաթի մեջ ա մտնում, և երկաթը կրակ ա դառնում, որ հանում ես վառում ա, բայց եթե երկաթը երկար ժամանակ կրակից դուրս գա, կրակն էլ երկաթից դուրս կգամեն, ասում ա Աստված մարդ չէ, մարդն էլ Աստված չէ, բայց որ մարդ է հարատևում ա, ասու էդ կրակոտ ներկայության մեջ կրակ ա դառնում, Աստվածանման ա դառնում, Աստվածանման ա խոսում, Աստվածային բնությանը հաղորդա դառնում, աշխարից եղած ապականությունից մեղքերից փախչելով, ամեն։ Ուտեր տիրոջ շուրջը մեղ չկա, մեղսալի դևեր չկան, եթե դու տիրոջ շուրջն ես մնում, տիրոջ հետ ես մնում, տիրոջ մեջ ես մնում, էլ դևը չի գալիս ու դու մեղ չես կարում գործես ու մեղքի մասին մտածելու ժամանակ, չես ունենում, ամեն։ Ահա թե որտեղ է թաքնված սուրբ կյանք ապրելու գաղտնիքը, տիրոջ մեջ մնալով, մնացեք իմ մեջ և ես կմնամ ձեր մեջ, տիրոջ կողքը գոնե մնալով, որ մեջը չես, կողքն էլ ապահով, հասակ չունես էլ մեջը մտնես, բայց որ կողքն էլ լինես էլի ապահով ա, այդ զորությունը ես իմ քանի կիլոմետր շառավիղով քեզի դևերի սպահում, ամեն։ Թոտերը փառավորվի, նույնը Մատթեոս ավետարան 7-րդ գլուխ 24-ից 27-ը շատ են կարդացել, շատ, վենի և ավազի վրայի դրվակ է, բայց ժողովուրդ, շատերդ որպես ուսմունք են ես, կարդում եք, թե դու գիտեք ավազի ու վեմի պատմությունը, բայց ես չեմ ուզում, որ դուք որպես ուսմունք իմանաք, նույնը նեղ և լայն դուրը, ուզում եմ քննենեք դու որ դուրն եք, որ դռնով եք ներս մտել, նեղով թե լայնով, քանզի թե ինչ ասում, նեղ է, նեղ դռնեն ներս մտեք, վասնզի լայն է այն դուրը, մեղքերով լի, ազատ, կարելիները շատ, ում թարցակ այն ճամփան, որ դեպի կորուստ կտանի, ու շատ որ են անոնք, որ անկե կմտնեն, շատ շատ են, դե հիմա մի զարմացեք, որ մենք քիչ ենք, գիրտն ասում, վասնզի նեղ է այն դուրը, ու նեղանցուկ այն ճամփան, որ դեպի կյանք կտանի, և քիչ որ են անոնք, որ զանիկա կգտնեն, ուրեմն նեղ դռնող մտնողը նա մանագալում սրբությունից սուրբ ավատ, մանագալում, մանագալում, այս կրոնից են մեկ էլ կրոնն ա գնում, այն կրոնից են մեկ էլը վերջը գտնում ու հաստատվում ա վեմի վրա, որտև իրա ձեռը կա վեմ գիրք, աստվածաշունչ, ինքը որտեղ մտնում ա բերյա Երյանեի նման, տենում այդ քարոզիչը գրքովա թե չէ, գրքովա փարթ տիրոջը, հիմա մի հատ էլ տեսնենք քարոզածն էլ ապրում ա թե չէ, եթե դա էլ ա լավ, ուրեմն սա է իմ տեղը, ամեն։ Տեսնենք ստե խոսքը գետնի տակ ա գնում, անարգվում ա, թե խոսքը բարձրանում ա,
Սա եկեղեցին են լաչելու տեղ կա, բայց եկեղեցու ուղնուծուծը, եկեղեցու հիմքը, խոսքի բարձացումն է, թե խոսքի անարգումը, այդ է կարևորը, Սուրբ դառնալն է, թե պխտության մեջ արատևելն է, մեղքի ազատություն կա, թե մեղքի վտարում կա, սա է հիմքերը, օրորի սրբությունը կատարելագործվում է աստվախովը, թե օրորի մեղքն է զարգանում դևի սիրովը, սա է եականը, հիմա տեսեք, եթե դուք անխաղություն եք ստանում, քարուքանդ եք լինում, ուրեմն ձեր հիմքը ավազն է, ինչի համար են տարե ձեր խաղաղությունը կապ չունի, ձեր հիմքը եսն է ու ավազն է, Քրիստոսը եթե լիներ ու իր խոսքը չէիր կարա անխաղություն ստանալ, չեմ ասում մի քանի վարկյան ծառը, որ իրար է գալիս, հետի մինչև եպիսկոպոս դառնալը նոր կլնես տենց, որ գժան, ծեծեն, բղավեն, դուսի մի քանի ակնթարթ էլ իրար չկաս, էսի կլնի երրորդ օծությունը ստանալուց հետո, բայց եթե դու ճշմարիտ աճում ես, կարող ես մի մոմենտ ինձ քամի գա, քեզ հիմա իրար տա ու թափվա ես, թե ջան, ներ այս ինչ չեմ չարանում, յետից գնա սատանա, ու սկսես բարե խոսել տվյալ թե հալածողի հանդեպ, հասկացաք, հետի գլնի քո տղեն, գլնի քո աղջիկը, գլնի քո կինը, գլնի քեզ հալածողը, դու կարող ես մի մոմենտ ընկնես դևերի կառավարման տակ, անգամ փորձես դատել, թափ ինքսինքնին պետք է գաս, ուսես ես ինչ եմ անում դատելով կփրկվեմ, Տերը ներակ ու իրա չի հասկանում, հասկացաք, ուրեմն դու չքանդվար, քամիներն եկան, հնարավոր է քամին ծառին իրար չտա, չանհնար է, գոնե վերևի մասը իրար կտա, հիմքը կմնա ամուր, բայց չի կարա արմատախիլանի, եթե ամուր ծառը վեմի վրա է, ամեն, արդով որ այս իմ խոսքերս կլսե ու կկատարե, խոսքը չի ասում, խոսքերս, գրքի բոլոր մարգարեության խոսքերը պիտի կատարվի, հայտնության վերջի գլխում է գրված, չավելացնեք այս խոսքերի վրա ու չպակասացնեք, Հակոբոս 2-ում է գրված, ով որ բոլոր օրենքը պահի, մի բանում անցավոր լինի, նա բոլոր օրենքի դեմն է լավ անցավոր, արդով որ իմ այս խոսքերս կլսե ու կկատարե, Զանիկա պիտի նմանեսնեմ խելացի մարդումը, որ իր տունը վեմի վրա շինեց, անձրև իջավ ու գետերը վազեցին, և ովերը փչեցին ու զարկին այդ տանը, բայց չփլավ, խաղաղությունը չկործրեց երկար ժամանակ, մնաց արմատի բարեխոսական աղոտքի մեջ, լուր և աղոտք, անշարժա, Են մեր ալբերդ եղպարի հիշում եք են նորոյ հետվար, ինի խժում ես ես բորում մեկ էլ ես աղպերը մի երկու հրոպ է երևիթի բորած, բղովեց, ասմա կտարակ ծնես ընձի մեկ էլ ես ընձ անում, ծո, էդ ինչու կխժաս, կբորը, վայ ասմ է, համբերում, ասենք քոչը մալով մտացում է սուտըտ կլնի, ճիշտ, այ այս ենց, այդ աղպոր այդ պարքևը շատ լավնա, ես իրականից ուզում եմ էդի շատ ընդունակեմ, մեկը ինքը որ գժումա, չի կարա լսի քո բարերը, կինն անգ է դևի ձերը, այրն անգ է, դու աղոտ կարա դևերից պրգի, երբ իրա լսողական օրգանը աշխատեց լեզուն հոգնավ, ծենն էլ կդրավ, հալախան կլնի կնգնի, նար վար խոսաս, ավեսով կլսի, հասկացակ, ինքը գժում դու գժում ես, ինք բաքո ես եմ միատ բանանա, զիճում անա, հանգարդ լղի աղոտ կանա, այդ դուք հոգևոր արդիլերյան անգործության եք մանդն է, եթե նրա աչքերը տենում ես չարա, անգամ կողակիցը տա, ասա խոսքի քուրջանի չել է, քո իշ կուրզնա, վերջ էլը թե պար չկա խոսալու, տրիվո գայա համար մեկ, զենք, պացում կա, վեկալաս կսա դիրքավորվել, արդեն կարղա հետևից է տգնի, հետ ընչի չէ ես խոսում, հասկանում ես, մինչև ինքը չի խաղաղվե հաշկերից, աչքերից չի երևում իրա խաղաղությունը, ջանից բացի ուրիշ բան չոնես, հասա կովետ են միատ խմենք, վերջին ես բաներ որա, որ իրա սիրած բաներ, մինչև այդ
դիվային գրոհներից ազատվի, ամեն, նույնը օյրը կնոջը, կինը օյրին, կապչունի մի օր օյրը կաղազորավոր լինի, մի օր կինը, մի օրինի կարողա գրավվի դևերի կոմից այդ նորեկ շրջանում, միջահասակ շրջանում, հասունները չեն գրավվում, հասունների թակավորությունը ամուրա, փորձում են գալ, բայց պարսպիս չեն կարող մասնեն, ամեն։ Ուրեմն անշարժ մնա դու, հիմի անձրևների չան, գետեր վազեցին, հովերը փչեցին, եթե մարդկային է չէ իրա կառույցը, չի քանդվի, ուզում է 100,000 հոգի գան քո վրա, զարկին այդ տանը, այդ հարվածը կզգաս դու, բայց չփլվավ, խաղությունը չկործրեց, ծառը արմատախիլ չեղավ, վեմի վրա մնալը ճյուղը խաղության մեջ հարատևելը նախընտրեց, լուր և աղոտք, վերջ, չկա ուրիշ բան, չկա ուրիշ աղթող բան, արտիլերիան, հրետանին պիտի թափես դևերի գլխին, բարեխոսական աղոտ, տեր ներա կույրա, չի ասկնում, ներա խնդրում է, մեղ չամարես, նայած իր սրտով ես դու բարեխոսում։ Բայց այն, որ իմ այս խոսքերս կլսե ու չի կատարե, ուշադիր, կնմանվի անխելք մարդումը, որ իր տունը ավազի վրա շինեց, ասում եմ որտեղ է գրած, ասում եմ ես ինչ գիտեմ, բայց ո՞նց ես էդ ընդունեք հարուզում, որ չգիտես էդ ճիշտ է թե սխալա։ Անձրևի չավ տե, ստունել անձրևին կդիմանա էսի, գետերը վազեցին վարարանը, տունել դիմացավ, հովերը փչեցին, արդեն քանի գնում ուժ գնանում ա չէ, ու զարկին այդ տանը, անձրևին դիմացավ, հեղեղին դիմացավ, որոշ կդիմանա, բայց այն փոթորիկին չդիմացավ, ու փլվավ, մեծ էր անոր կործանում ամեն, հասկցար, ես որ փլվում էլ խաղաղվել չգիտի ինչ բանա, այեսիա, ոչ թե մի ակնթարթակ, դու ոսմա թափ ներա խոսքի կուղակիշ ջան, ներա որ քո հետ կոպիտ վարվա, շատերի մեջ ներելը տառապանքա, հոգին ձեզի ասում ա որ մեղ կա էդի, չներող չսիրող սիրտ ունեք, բայց եթե ձեր կուղակիսն ասում քու սխալը չես, որ դու ես ասում ներում չեմ խնդրի, այ մարդը մինչև ոսելը խնդրա, չէ որ կոպտ կտրվել ա արդեն ասուց, կամուց հետո որ տեսնում ենք տան լուսերը գնում ա, հլնում ենք էլեկտրիկ ենք բերում, տեսնում ենք ինչ ավերածություն արե, շինենք որ երկար ժամանակ չմնանք խավարի մեջ, նույնը դուք որ ընկնում եք, միտք ա գալում ձեզի ասուց, գնա աշտվի, գնա ներեղություն խնդրա, չէ մեթում տո ինքը գա, յա խավարն ընձի ձեռա տալիս, ան լուս կնստեմ մինչև լուս, իսկ այն մարդը որ հոգևորա, մեկ ժամ խավարի մեջ չի նստի, ուրեմն դու խավարը սիրում էիր, ախ է իրանում որ քամի գար, լուսերդ գնար ու խավարի մեջ արատերես, իսկ իսկական հոգևորը մեկ հրոպե անգամ ավել պիտի չնստի խավարի ներկայության մեջ, պարզա, ուրեմն դատավորած 6:25-32-ը և ելից 32-ը, արդեն անգիր գիտեմ ես բացատրեմ թեման, որտև ժամանակն արդեն շատ է երկարում, հիշեք որ Գեդեոնի հերը արձան էր շինը իրա սաղ ժողովրդով հրյաներով պաշտում էին, դատավորած 6-րդ գլուխ 25:32, երբ Աստված Գեդեոնին այցելեց, հրաման տվեց, ասա վլնում ես, հորը շինած արձանը քանդում ես, այդ վրի փեդերով էլ, հեծում ես քո տան այդ անասունը, երինջը, ու ողջակ ես ես անում, այդ բահաղի փետերով, քեզ ինչ է կոչվում, որ քո կուրքերը պետք է փշրվեն, քո կուրքերը պետք է վաճառվեն, տիրոջ գործին ծառայեն, ամեն, պետք չունենաս որևիցե մի բան, եթե մի բանը Տեր Հիսուսին փառչի բերում, Գեդեոնը վախեցավ էդի, որ աներ ցերեկը, գիշերով ելավ, քանդեց այդ սեղանը, վրայի աստարով ճարթեց և ողջակ ես արավ, առավոտյան վեր կացան, բահապաշները հավաքվեցան, խորուր տարին գտան իրանց ասաց հանցագործին, բայց նա հանցագործ չէր, տիրոջ գործը կատարող էր, ով էր զորացրել Գեդեոնին, Աստված, ով էր հրաման տվել, բայց իրենք հերը և իր ժողովուրդը, բոլորը գիտեին, որ իրենք ասում են ծառայել, ճիշտ է, բոլոր աղանդավորները,
Անկիրտ եւ անգրագետի պես գիտեն, թե իրենք ասում են ծառայում։ Հենա գնա հարցնոս, դու վինն ես ծառայում, կասա դու խփրել ես։ Դու չգիտես, որ ես ասում եմ ծառայում, բայց որ ասում։ Չարիկ ու ցավ տվող ասում, թե սրբություն, բարություն, բժշկություն տվող ասում։ Գործերը անալիզ արա։ Անունը բոլորը ասում են պաշտում։ Բոլորը քրիստոնյաներ են, ճիշտ է։ Հիմա որ մեր նման ոչինչների նրամանատը է, մենք քանդում ենք իրենց պաշտամունքը, մեր կրոնավոր հայրերը որ շինել են, քարու քանդ են կանում եւ իրանց ձեռքերից տանում են Քրիստոսի ճշմարիտ գառներին, ասում են Կարենը մեր եկեղեցին քանդում է։ Այ ողորմելիներ, Տերը ձեր քույր աչքերը բացի։ Ով է Կարենը առանց Աստծո եւ ով եք դուք առանց կրոնի ոգու, ոչնչություն։ Պաշտամունք չկա, եթե դա չկա կրոնի ոգի եւ չկա սուրբ ոգի, պաշտամունք չկա դե։ Եթե ուրեմն Կարենի միջինը, Կարենի զորացնելով իմաստություն, հանճար, բժշկության պարգևներ շնորելով կարողացելա ձեր եկեղեցուց գառներ տանի, ուրեմն ձեր Աստվածը սատկած ոչնչություն է։ Ձեր Աստվածը որ ձեզի ցավերա տալիս, նզովված է։ Ձեր Աստվածը կրոնի ոգին է, որ իմ հայրը խորտակել է իմ ոտքերի տակ, ամեն։ Եթե ես ձեր Աստուն չհաղթեի, Տերովը, ձեր գառներին չէի կարող տանել եւ իմ տիրոջ գործի մեջ օգտագործել։ Հասկացա՞ք։ Ամեն։ Դրա համար երբ Գեդեոնի թշնամիները հավաքվան բաղապոշտեր նկարոսին, Գեդեոնը պետք է մեռնի։ Ո՞վ աս համորդուդ։ Սովորը մի րոպե, որ Գեդեոնի մազին կպավ իքնա մեռնելու։ Ձեր Աստուծո ասա դու եք պաշտպանու, եթե իրոք բահավա Աստվածա, այսօր կերևա, թող Գեդեոնը իր արձանը ճարթե, սեղաններ քանդե, թող Գեդեոնի դատը բահավանի։ Տեսան որ Գեդեոնը զորացավ, օրտնվավ, թեկուզ վերջում սայթակեց, բայց դրանից հետո զորացավ Եվ ավելի մեծ հաղթությունների հասավ, ամեն։ Օրտնվավ։ Իսրայելները ազատեց մադյամացիների ձեռքից, թեկուզ սայթակեց վերջում է իրաթերությունն է։ Բայց ինչ ասե ասում, եթե մի գործը մարդկային է, մի եկեղեցին գրքից շեղված վարդապետություն ունի, հա գրքից որոշ բաներ պահում է, մեկտեղ հավաքվում են, հեոնարարները մեկտեղ հավաքվում, գողերները մեկտեղ հավաքվում, բայց Երանի նրանց, որ սուրբերի հետ մեկտեղ հավաքվելը չեն թողում, Երանի նրանց, որ Հիսուս Քրիստոսով ծնվածներին աճեցնում ու ճշմարիտ սուրբեր են դարձնում, Երանի նրանց, որոնք իրականից Հիսուս Քրիստոսով ծնվածներին սուրբեր կդարձնեն, հինը կհանեն, ծննդական կնոջ տման ցավ կքաշեն, ժամանակ կտան այդ մանուկներին կոճեցնեն, մինչև Քրիստոսը իրենց մեջ ձևավորվի, ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Եվ նույնը խոսենք բանից, հորդապաշտությունից, ելից 32-րդ գլուխ։ Ժողովուրդ, Մովսեսը Եհովայի մասին պատմեր էր ծանոթացել եւ ելավ գնաց, որ Եհովայից պատվիրաններն առներ գար, որը սկսեին Եհովայի խորանի շինությունն ու պաշտամունքը, չէ՞։ Ինչ կատարվավ, քիչ մը ուշացավ, կրապաշտ եւ մարդապաշտ ժողովուրդը մոտիկացան Ահարոնին, ասին են Մովսեսը, որ մեզի անեց, բայց Ահարոնը չասավ, Մովսեսն ո՞վ է, ձեզի Եհովան է հանե իմ եւ իմ աղբեր գործիքների միջոցով, ամեն, մենք ոչնչություններ ենք։ Հասին այդ Մովսեսը գնա, չկա ել մեր առաջից աստվածներ շինի, որ գնան ու մեզ առաջնորդեն։ Եվ Ահարոնի սիրտն էր դրա հետ, կարևորը առաջնորդ լինի, հորթի առաջնորդ կլինի, թե Եհովայի, կարևորը Մովսեսը չկա, ինքը առաջնորդության այդ փառքը վայելի։ Եվ ելավ, հորթը շինեց ու երկրպագել տվեց։ Եվ ինչ կատարեց Մովսեսը։ Սարում արդեն Աստված հայտնեց, ասավ, իչի, ապականվեցավ քո ժողովուրդը։ Իչի ու գնա, թողեցին իմ ճանապարը եւ արդեն օտար Աստծո են պաշտում։ Երբ իչան արդեն խաղի ձայն էին լսում, սիրելի Աստծո ժողովուրդ, հեսոր տեսեք ինչ արեց Ահարոն, ասում է, հորթը շինեց, ասավ, ով Իսրայել, ահա ձեր Աստվածը։ Ոչ մեկ չասավ,
Ով մոլորված ու նզոված, ես ինչ մեզի աստված, որդ է դու հորդին տեսար մեզի աստված, ասվա տեսավ ձեն հանող չկա վերջ, կերել են թույնը, անունն էլ Եհովայա վերջ, պրծանք, այսօր տոն է Եհովային, կարևորը համոզեն, որ ես խոսքի շեղված վարդապետությունը ճիշտ է, դու շնորքով փրկված եք, այդ գիշ, խելագար, այդ սրբություն քարոզող, այդ կարենին, վաճկին, խաչկին էլ մի լսեք, բա որը տենց ան չեն մի քանի հոգի իրանք խմբով, բայց այդ կույրերը չեն կարդում, որ սուրբերը քիչ պիտի լինեն երկրի վրա, այդ կույրերը չեն կարդում, որ Իսուսը ասել է, մի վախեցիր, պստիկոտ հայրը աճեցավ թագավորությունը ձեզ տա, ամեն։ Եվ սրանք մոլորվելով Ահարոնների դիվային ուսմունքով, եւ նրանք տեսնելով, որ Ահարոնը կարելին էր մցնում, իսկ կարենները խիստ են, արդեն շատ աղանների մեջ, որ ասում են, խոսում են մեր հավատքի մասին, ասում են, դու գիտես դա ինչ խիստ է, դունդ է, չես դիմանա, մենք ըստեղ քեզ ինչ ազատություն ենք տվել, դունդ է, չես կարա մնաս, բայց շատերն ասում են, այո, թող խիստ լինի, թող բժշկարար ու զորավոր լինի, թող խիստ լինի, որ գիտենամ հափշտակվելու եմ, թող խիստ լինի, որ սրբությունը կատարելագործվի Աստծո վախովը, ոչ թե ամեն բան կարելի է շնորհքով փրկված եք, քավլիցի, ինչ արեց Մովսեսը, մեղք գործողը չի փրկվի, մեղքի վարձքը մահը, սրով կմեռնեն ու բնաջինչ կլինեն Աստծո ժողովրդի միջի մեղ գործողները, Աստուծո ծնվածը չի մեղանչում, ով էլ մեղանչում է Սատանայի զավակը, այս խոսքերը կմնան անփոփոխ, իսկ ով սրան հասել է Տերովը, երանի նրան, իսկ ով էլ հաշտելու ճանապարհին է, էլի երանի նրան, բայց ով լայն դուրն է բռնե, ինքը գիտի թե պտի հաստի, ինքը չի հաստելու, եթե ինքը աստող լիներ ամեն շապատ կամ ամիս, իրա գրքի աղոտքի կյանքը կփոխվեր, կշատանար, իրա տկարությունները օրորի կպակասեր, տունը կմաքրվեր, օրը մի աղբից, պարզա, այսա թոսա երանելի եմ, որտև ես այդ ճանապարհի մեջն եմ, օրորի փոխվում եմ, հլը նայի անցած ամիս, լավ անցած տարի գոնե, տարին մեկ քո կյանքը չփոփոխվի գոնե 10%, գոնե աշխարհից 10% չտարբերվես ամեն տարի, գոնե աշխարհի մեղքերից 10 կամ 20% դուրս չթափես քո նավակից, ուրեմն քո ծանրաբերված նավակը կսուզվի, եթե մեղքով ծանրաբերված ա, ու բոլորը դժոխ կգնաք, եթե չապաշխարեք, դրա համար ինչ արեց Մովսեսը, եկավ, մտավ հոտ, անխնա ինչը բնաջնջեց Գեդեոնի նման, կուրքը, եթե կուրքը սարքող հրամանատար Ահարոնին, ասավ ես ժողովուրդը քեզի այսինչ արեցին, որ ես մոլորության մեջ քցեցիր սրանց, ուրեմն դետեր ամենագերագույն հանցագործներն են, նրանք կարան հոտին տանեն հորդապաշտության, և նրանք կարան հոտին տանեն սրբությունից սրբության մեջ թագավորեցնեն ու աստվածապաշտ հիմքերի վրա կաղնեցնեն, նրանք կարան իրենց եկեղեցին շինեն վեմի վրա, Տերովը, իշխանություն կա, կարան հեշտա շինեն ավազի վրա, ավազինը շատ հեշտա, բայց էլի են շինում, իշքան մեղք են, որ ջուրը գալիս քարուքան դանում տանում, բայց երանի նրանց, որ Պողոսի նման կշինեն վեմի վրա, քամիները կգա կսրբացնի, փոթորիկներ կգա, կարկուտ կգա, չի կարա քանդի, որտեղ վեմի վրա է, կղզին մելիտ է, վեմի խորուրդն ուներ, հիշեք դրան, որքան էր ջրերն ու փոթորիկները զարկե, բայց նա չէր քանդվե, բայց շարժական նավակին մի քանի հարված քարուքան դեղավ, եւ մի կարևոր բան, այդ կրոնի նավակը բախվեց, զորավոր եկեղեցու քարերին քարուքան դելավ, եկեղեցին քանդվեցավ, բայց հոգիները փրկվեցան մելիտե կղզի հաստելով, դա կրոնի նավակի և վեմի վրա եկեղեցու, կրոնավոր եկեղեցու և վեմի վրա եղած Քրիստոսի եկեղեցու բախումներ, բախվավ եկեղեցուն բանելավ, կղզուն բանելավ, կղզու ծայրամասի մի քարին բախվավ, և քարուքանդ եղավ նավակը, խորուրդ նասկացեք,
բայց կարևորը Սարդիկեի հոգիները թռան, փախան Ֆիլադելֆիա, եւ փրկվեցավ նրանց հոգիները։ Ամեն ժամանակն է արդեն, վերջին օրերում կրոնը պետք է բախվի ճշմարիտ քրիստոնեության հետ, բայց կհաղթի քրիստոնյան, կհաղթի նա, որ խոսքով է գնում։ Նրա ճանապարհը նեղ ու փշոտ է, նրա հալածանքները շատ, անգամ կառավարության հետ խնդիր կունենա, բայց չի վախենա, անգամ կնահատակվեն սուրբերը, բայց երկին կմտնեն, ամեն։ Երանի նրանց, ով կարժանանա նահատակության պսակին, բանտարկության, բայց հավատարիմ կմնա, բայց ոչ թե Հովանեսի նման կբանտարկվի եւ կուրանա, թե ով էր Քրիստոսը։ Էլավ, բանտից դուրս, նեղությունից դուրս, սովից, աղքատությունից դուրս, սրանք բանտարկություններ են։ Հիշտ ասես Տերը կենթանի է, Փարքեզի։ Բայց Պողոս ասում է, գիտեմ շատ ունենալ, գիտեմ քիչ ունենալ, ամեն բանում կգոհանամ իմ Տեր Աստծուց, ամեն բանի կարամ դիմանամ ինձ զորացրող Իսուս Քրիստոսով, ամեն։ Իսկ եթե փողը շատանա փառավոր ես, փողը պակասի տրտընջաս, այ փողամոլ, դու փողի գերի ես, փողի մար ես փառավորում տիրոջը, փառքը շատանա, յետքը պակասի տրտընջաս, այ փառամոլ, դա էլ վարի, որով այնից կերակուրը կա փառք ես տալում, չէ՞ լավ տրտընջում ես, այ որով այնա պաշտ, ուրեմն ինչի համար փառավորում ես, երբ դա պակասում է, տրտընջում ես, ուրեմն դու հենց գերի ես, դու պաշտում ես փորդ, դու փառավորում ես փորի տմար, դու պաշտում ու փառավորում ես Աստծուն փողի համար։ Դրա համար այդ ամեն ինչը պիտի աղբ դառնա, ոչինչ չունենաս ու փառավորես կրկին տիրոջը, ամեն, այն օր քո փառքը ընդունելի կլինի տիրոջը։ Այսքանով բերեք, ավարտենք այսօրա թեման, թեկուզ ինչքան խոսենք խոսելու տեղ ունի, բայց գիտենք տարածներից գալացողները պիտի տունասնեն իրականից, չկարակել մենք հասցնենք, չվախենակ, Տերը օրհնի, բայց իրականից արեկա հոտ կանենք, որ մարդիկ ոչ թե միայն դիմած, Ադամը միշտ դիմացինին է մեղադրում, չի ասում լավ, եթե իմ եկեղեցու 30 տարվա հոգին թողեց գնաց իմ խմբից, ուրեմն ես մի բանը սխալ եմ դրե, չէ՞, եթե իմ եկեղեցին պարակտվավ եպիսկոպոսները երեստերից բաժանվան, ուրեմն մեր եկեղեցու հիմքը ավազն էր, նորեկի է թալը մեկ երկու օրվա կոմ երկու ամսվա հոգեսի, բնական է, ամեն չէ, որ կմնան, բայց որ եկեղեցուց բաժանվում են 30, 20 կամ 10 տարվա հոգիները, սա ավազն է հիմքը, վերջ, վեմի վրա չի կար այդ ես եկեղեցի լինի, աղոթենք ու լավ հասկացեք, ձեր կյանքի պարագայում, եթե մի ձեր նպատակն ու գործը, ձեր որևից է մտածածը ասուցա, դու աղոտ կարեք, Աստված կհաստատի, եթե մարդուցա, իրան քարուքանդ կլինի։ Շատերի սենց են ասում, չէ, ինքան կռացիր ձախողվավ, ասենք որ խոսում ես մի բանի մասին, դու արդեն չար բանա, չէ, անձա, կռալ էդի ագրավնա կրկռում, չէ, իրանց խոսալու ոչը, կամ ինքան խոսացիր քանդվավ, ով կույր գառնուկ, մարդու խոսալով Աստծո ծրագիր չքանդվում, անգամ եթե ես աղոթեմ, չի քանդվի էդի, կշինվի էդ ծրագիրը, եթե Աստծուց, ամեն, ուրեմն լավ իշեք բնաբանը, այն բանը, որ մարդուս միա, կքանդվի, իսկ եթե Աստծո միա, ոչ ոք չի կարա քանդի, բացի Աստծուց, իսկ Աստված իր գործը չի քանդի, փառք Տիրոջը, սքանչելի ու պաշտելի Տեր, ամենակարող այրավիտենության, գողություն պատիվ մեծություն քո սուրբ անունին սքանչելի Իսուս, շնորհակալ ենք քեզանից, որ դու մեր խորացից խնդրածից ավելին ես անում, Իսուս ջան, այցելե Տեր այս տարածքը, օգնության անպատվացի եւ նորանոր հոգիներ անե Տեր Աստվածս, այս գյուղում էլ Տերը զորարտություն արա, իմ ծնողներին փառախը դեր, ես ուզում եմ նրան դարձի եկած, տեսնեմ կույրը, քանզի չի հասկանում, այցել է բոլոր մեր անազատներին, այցել է դարձի հոգի շնորհեն, խնդրում ենք քեզանից Իսուս ջան, բոլոր այս ազգի ռայոնի համար Իսուս, արտնացրու, որ քնած են, թող կանգնեն մեռելներ են, ու Քրիստոս դու անոնց լույս պիտի տաս, եմ իմա խնդրում եմ քեզանից երկենքի արքա,
Օրտե հետագա ժամերն ու վարքյանները, հետագա օքսերը սքանչելիս է, հոգա եկեղեցու կարիքները, փառավորվիր ու մեծարվիր, արձակելով մեզ խաղաղությամբ, փառավորում ենք անունդ Սուրբ, մեծնը զոր Տեր, որդուդ Իսուսի անունով, ամեն։ Ով հայր մեր, որ երկինքն ես, քո անունը Սուրբ լինի, քո թագավորությունը գա, քո կամքդ լինի, ինչպես երկնքում, նույնպես երկրի վրա, մեր ամենօրյա հացը այսօր մեզի տուր, և մեզ ներե մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտապաններին, ու մեզ փորձության մի տանիր, հապա չարից մեզ ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը, փառքը, հավիտյանս հավիտենից, ամեն։ Իսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը, Սուրբ Հոգու հաղորդակցությունը, անդադար աղոտն ու պահապանությունը, մեզի հետ ըլլահ, այժմ և միշտ, հավիտյանս հավիտենից, ամեն։